Բա Թադևոսյան, բարև ձեզ։ Բարև։ Բա Թադևոսյան, իրավունք թերթից են ձեզ զանգահարում Իլոնա Նազարյան լրագրող ձեզ անհանգստացնում։ Ինչ վիճակում եք, ո՞նց եք։ Ես ծանր վիճակում եմ։ Պարոն Թադևոսյան, այս պահի դրությամբ ինչքան բուժառու ունեք և ինչ վիճակում են ծայրահեղ ծանր վիճակում գտնվողներին, արդյոք հաջողվել է տեղափոխել Հայաստան։ Դեռ հիմա ուղղաթիռներով այդ աշխատանք չեն անում հարավական իմանալով։ Իսկ համապատասխան դեղորայք մնացած, հա, քիչ թե շատ բարվոք, այսպես ասած, կայուն վիճակում գտնվում։ Դեղորայք չկա, ոչ մի չի բարձրացնում այդ հարցը։ Դեղորայք խնդիր իրականում չկա, որպես մենք պայմաններում բավական ունենք։ Իսկ ձիահեռձարանների այլվածքների ժամանակ ես հիշում եմ դեռ կարծացի, որ Մորսի չկա, այսինքն ամեն ինչ էլ մեր մոտ բավական քանակի կա։ Վերել ենք պայմաններից։ Պարոն Թադևոսյան, նաև բարձրաձայնում են, որ ձիահեռձարաններն են լեփլեցուն և անգամ ձիահեռձարաններում տեղ չկա, եկեղեցիներում են դրվում, հա, անշնչացած մարդ։ Այդպես բան չկա, չէ, այդպես բան չկա, բոլորին էլ ձիահեռձարանը ուղարկում է, ու կավարտեն, իրանք գլխավոր բժիշկի հետ կազմակերպում է։ Իսկ բժիշկների հետ կապված բոլոր բժիշկները տեղում են, նաև համացանցում եղան այսպես ահազանգեր, որ բժիշկները թողել լքել են իրենց աշխատավայրերը և շտապել են դեպի Հայաստան և արդյունքում բուժառուները մնացել են առանց բժշկական օգնության։ Այսինքն առանց սպանանելու էլ գնալուց հետո են ծերացել, որ չկա։ Իսկ վիրաբույժներ, կոնկրետ մասնագետներ, որոնք որ շատ շտապ են, այդպիսի բժիշկներ էլ են թողել գնացել բացի շտապօգնության։ Այս հանրապետական հիվանդանոցը աշխատում է հիմա։ Մենք էվակուացնում ենք հիվանդներին, բայց երբ որ ավարտեն, իրանք էլ են գնում։ Իրանքել են, ասում են, չենք ունենք։ Այս պահի դրությամբ միայն Ստեփան ուզում են գնան, եղան են, քաղաքը դատարկվում է, մարդիկ վախ են։ Պարոն Թադևոսյան, եւ մի հարց էլ արդեն որպես ոչ առողջապահության նախարար, այլ որպես Արցախում գտնվող հայ, իրականում նշում եմ, որ արդեն ադրբեջանցիները զինված քաղաքում ելումուտ են անում և իրականում ավելի շատ կարող ենք հանդիպել Ստեփանակերտում ադրբեջանցիներ, քան մեր տեղացիներին, իրականում այդպիսին է պատկերը այս պահին։ Չէ, այս պատկեր չկա, բայց ես եմ լսել, որ ասում են, բայց ես չեմ տեսել։ Լավ, պարոն Թադևոսյան, ձեզ ուժու կորով շնորհակալ ենք, որ այս ծանր իրավիճակում կարողանում եք դեռևս մնալ ու պայքարել, շնորհակալ ենք, ամուր եղեք, տեսություն ձեզ։